Լավ լուր ունեմ Նիկոլ ընտրող անասունի ու այն մեծամիտ վիժվածների համար, որ ասում են ընտրություն չենք հեթալու, էդ անգամ ընտրենք, վիճելին դե մի հոգի իրանց սրտով չկա։ Այն որ վախացնում են, օրինակ իմ կողմից շատ հարգված մարդիկ, ասենք Արտուրը Խաչիկյան կամ Էդգար Ղազարյան վախացնում են, ասում են գազը թանկացավ, մթերքը չեք կարելու արտանեք, ինչ եք անելու, պրինցիպի ճիշտ են ասում, բայց ես ձևը գտել եմ։ Ծրագիր եմ գրել տվել Նիկոլին, այդ վիժվածն ու իր թիմը բեսամ ուրախացել են։ Տեսեք, գազ չունենք, գազեր ունեք, լոբի եք սկսում ուտել սաղովի։ Լոբի ուտում եք, գազերը արտադրվում են, Քոչարյան Անդոնի ռեզնի հերմետիկ տրուսիկից եք հագնում, էդի դրա վրի գոզահոտի համար տենց տրուսիկ է հագնում, այն վաղ աշխատողների աչքերը մռմռում էին, դուս են գալի, դուս մաքուր օդ էին շնչում, գալիս էին աչքերը բան էին անում, սաղ տուշը քսվում էր, ասին արա հո դու Անդոն չես արա։ Շատ է որ 2 կոպեկ փող ես տալի, մի հատ այդ տրուսիկներից հագի, մեղք են այդ մարդիկ։ В общем, ասում է, այդ տրուսիկից են հագնում, հետևից շլանգով հավաքվում է գազերը։ Այս Նիկոլի գոմո սապիենսական բլոկը, այն գիտեք, Հարությունյան Արայիկ, Չախոյան Տարոն, Վահագ Ալեքսանյան, այն Մխիթայի Հայրապետյան, ասին չէ ախպեր, պիտի շտուցերը վննի։ Հեն ասին Վահագն էլ Ալեքսանյան կյանքում տրուսիկ չի հագե, բայց շտուցերին սովոր է։ Ոնց անելու, կտակը տրակցնի, ախպեր, չէ պիտի շտուցերը, որ Նիկոլն էլ լոճել եք ծակը, տղերք։ Հիմա որ սենց բան անում, իշպար ան վրոջի տղերք խելք եկեք, լոճել եք։ Ինչ պիտի շտուցերը տե, ինչ պիտի դնեք, որ աշխատի։ Հեն Ալենը գոմո չի, բայց հեն էլ վիբրատորով է լոճե, չի աշխատի, կտակ կտրակցնեք, դեմն էլ ընտրություն է, խայտառակ կմնենք։ В общем, չորս ոտները դրին մի կոշիկի մեջ, ասին չէ որ չէ։ Պիտի շտուցերով լինի, մենք դրան ենք սովոր։ Էս մի բանը մեր ուզելով պիտի լինի։ Մինչև մի ինչ ասել ես քու ուզելով ալե, էս մեկը պիտի մեր ուզելով լինի, չէ դուս են գալի ԿՊ-ից, ախպեր։ В общем, որոշեցին տենց կոնաձև բան են անում, շտուցեր են անում։ Էտա պետք է ներդրումը մի 100 դոլարի չի հասնում։ Շլանգա, էտա, մեկ էլ ամենաթեթև կոմպրեսատորը, որ այդ գազը լցի սիստեմ։ Չէ՞ ես ձեր տան ունեցած հաշվիչ ա լցում, ձեր տան հաշվիչը սկսում է հետ վրալ։ Հա, մեկ էլ մի 2 կապեկ պիտի տաք գազ դնողին, որ նորմալ գազ դնի, չտաք տրակցնեք։ Որ հաշվիչը հետ ա ֆռում, Գազպրոմից արդեն որ գալիս են, ոչ թե ձեզնից են փող ուզում, այլ ձեզ են տալի։ Ձեր արտադրած գազն ա, ձեզնից առնում են, տանում են, ծախում են սաղ աշխարհին։ Սաղ տնով կոխում եք այդ շտուցերը ոռներդ, քնում եք, առավոտ տենում եք, տենում եք ինչ թիվ եք աշխատել գիշերը, բեսանտ ուրախանում եք, համ ընկնում ա բերաններդ, սկսում եք вообще շատ ուտել լոբի, դե թող գյուղացին հասցնի արտադրի, բերի, որ դուք ուտեք։ Այսինքն գյուղմթերքի արտահանման խնդիրն էլ ա վերանում, հազիվ ձեզ հերիքի այդ անտեր լոբին։ Էդի տենց, տեսեք, տրանսպորտը ձրի ա դառնում։ Ընդ սիդենիկների վրա տենց շտուցերներ կլինեն, կգաք կնստեք վրեն, մինչև տեղ կհասնեք, ինչ գազ լցել եք, կիջնեք կեթաք։ Մնում էր ձեր լցած գազով ճամփա եթաք, մի հատ փող տաք։ Տաքսին, բայց շատ-շատ էժան ա լինելու։ Նստելու եք տաքսին, կոխելու եք շտուցերը, հասաք տեղ հաշվիչը հաշվում ա, թե ինչքան ճամփա ես գնացել, ինչքան գազ ես լցել։ Հիմի կարող ա նենց լինի տաքսիստը ձեզի փող տա, կարող ա նենց լինի մի 2 կապեկ տաք, բայց այնքան փող եք ունենալու, որ այդ մի 2 կապեկը հեչ վեժները չի լինելու։ Թոշակառուների հարցն ա լուծվում, արդեն դե գիտեք, մեծերի մոտ գազերը շատ են, ընտիր ծերություն են ունենում հարուստ։ Արդեն հյուր որ եթում եք, դատարկ ձեռով եք եթում։ Դատարկ ձեռով եթում եք հյուր, որ այն վաղ պիտի, ասենք, թանկնոց խմիչք կամ շոկոլադ-մոկոլադ տանեք, հիմի դատարկ եթում եք, բայց երկար եք նստում։ Ինչքան երկար նստում եք, այնքան թանկնոց բան եք տարել։ Հիմի որ տան տերերը դուրս գալուց ասում են, վայ, դե ուր եք եթում, մի քիչ էլ կնստեիք, ադուշի են ասում այդ վաղ։ Արդեն չես կարա կասկածես, ասես հերնեմ, արա կաղա ադուշի չեն ասում, հավայի պրոստը խոսքը ասում են։ Այս վիժվածքը, որ ասում էր 2050 թվին 5 միլիոն հայ ենք լինելու, 2050 թվին 10 միլիոն հայ ենք լինելու։ Սփյուռքում Հ1-ի տակ մնացած լիքը անասուն կա։ Տենալու են ինչ ա կյանքը Հայաստանում, Սաղ հետ են գալի Հայաստան, սաղ հետ են գալու Հայաստան։ Մեր ֆուտբոլի ու խոկեյի թիմը դառնում է աշխարհից չեմպիոն։ Սաղ վաղտ։ Ոչ թե էդ հալու են խաղան կրենով, հետևից այդ շտուցերը կհանի, այդ դաշտ հավայի վազվզելու, այլ ստից այդ հակառակորդները, ով եկավ կռվելու է, որ հետներս լավ լինի, որ 2 կապեկ էժան գազ իրանց տանք։ Իրավական բլոկին այդ դատավոր, դատախազ, քննիչ, դրանցը մի հատ կոխում են ու ցմահ մնում է, դրանց օրենքի ուժով ցմահ է ու չի, դուրս չի գալի քյասր, որ իրանք կախում չունենան վարչապետերից բանման, որ բռնես դա սաղին, վախենան, ասեն, վայ, չանեմ, հեսա գործից կհանի։ Երեկ բռնեն զոհվածի ծնող դատեն, այսօր 18 տարեկան անմեղ երեխա կամ կերակրող մայր, վաղն էլ կբռնեն ծծկեր երեխա կդատեն դրանք։ Դրա համար դրանցը կոխին ցմահ ալնեն, որ կախում չունենան, փողային խնդիր չունենան։ Իսկ ոստիկաններինը էլի տենց օրենքի ուժով ա ու ցմահ, բայց փողը իրանց չեն տալի։ Էդ հիմա բյուջե, իրանց չի հասնում, էդ էլ ա իրանց շատ։ Կարոչե, դառնում ենք ապահով երկիր։ Էս վիժվածքը Նիկոլը ասել ա, չէ, որ ես ընտրվեմ, հոսանքը տալու եմ Ալիևին։ Հիմի գազն էլ 100% կտա։ Որտեղ որ հոսանքը տալիս է, դե գազը ոնց կարող է չտա, մուտիլովշիկ վիժվածք ա։ Կասի մենք տրուբա չունենք արտահանելու, իսկ Ալիևը ունի։ Հիմի ասենք դու կովերի ֆերմա ունես, կովերը ընդ կայնած կտվում են ստանոկով։ Ո՞վ իրա կովերի ֆերմին վնաս կտա, որ Ալիևը ձեզ վնաս տա։ Դառնում է կապով Եվրոպաներն էլ ձեզ գարանտիա կտան ապահովության։ Հիմի գիտեք, Նիկոլը սատկավ ահասարսուռ պատերազմ աննելու։ Էդ վախտ չի լինելու, իրանից չի լինելու կախված։ Հիմի էս հայվանը վախում ենք, գնացե միտեղ պլաստմասից խնձոր ա ուտում, ասենք, վայ, քու չսատկի հանկարծ կոկորդը կայնի։ Էն մյուս տեղը թելով սուջուխ ա ուտում, սիրտներս կայնում, ասում ենք, չսատկի հանկարծ։ Միտեղ ընկել ա հայատներով ձեն ա մուրում, միտեղ կռիսի դեղ դրած կնեն կվեկալի կուտի։ Նու կարող է չսատկի, սովորած ընեն, այնքան կերած ընեն, արդեն հակաթույն ունեն։ Ամեն դեպքում էլ դրա սատկելը հեչ վեժներս չի լինի, կսատկի, կսատկի, ջանդամը սատկի։ Մեկա մեր վրա ոչ մեկ չի հարձակվի, ով իրա փող բերող անասունին վնաս կտա։ Դառնում եք ապահով։ Էլ ոչ մեկի, ով ուզում ա լինի վարչապետը, իրանից կախում չունեք։ Բայց էս այն դեպքում, երբ որ եթակ Նիկոլ ընտրեք, մենակ այդ դեպքում այս պայծառ ապագան ձեզ սպասում։ Բայց ես հին ձևերով եմ ապրելու, ու եթէ ալի ընտրեմ նրան, ով վենդետա է խոստանում, որ ձեր լավը էն բանից անենք դրա համար ու չդատվենք։ Հա, մեկ էլ Աստված ու եկեղեցի չեք ունենալու։ Ինչների տա պետք Աստված կամ եկեղեցի, այդ մեկ քացոխը մեկ այդ եկեղեցու դռներին, եկեղեցու ներսն էլ Աստծու փոխարեն Նիկոլին եք ծափ տալի ու փառաբանում։ Ձեր սրբապիղծ լավը։